Jeterlu ablacin dasarantsinenen. Մենք այսօր փորձ կանենք։ Ինչպես տեսնում ենք, մենք Սևանին ունենք տարա եւ ջուր։ Ու գտար, որով վերցնել ենք այս աղը։ Հիմա մենք փորձ ենք կատարելու։ Գալին դրված է բանջարեղեն։ Օրիկ եւ ճոկոկակ։ Եկեք հաշվենք լոյգներ։ 1 լոյգ, 2 լոյգ, 3 լոյգ։ Ինչո՞ւ կարող ենք հաշվել։ Արամ, ոչ։ Իսկ ինչու՞ չենք կարող հաշվել։ Որովհետև ձուրը հեղուկ է։ Կարոլին, այստեղ գծիկներ կա։ Ինչ գծիկներ են կա։ Երբ որ բաղադրենք ձուրը, նոմ ինքը մի Բայց ծուբերեն։ Մինչև էլ, որ մինչև էլ լսես, մի դիտեր։ Մենք նենք մի դիտեր։ Վերցնենք հունցը ու դնենք ջրի մեջ։ Սա դա դուրս է գալու։
Իսկ ինչ հասկացաք այս փորձից? Հասկացաք, որ աղին չի սուզվում։ Որտեղ չի սուզվում? Չէ, աղաջուրի մեջ։ Աղաջուրը շատ դինդ է։ Աղաջուրի մեջ շատ։ Մարմինները չեն սուզվում։ Չէ, ինչ է լինում, որ չեն սուզվում։ Դուրս են գալիս։ Որտեղ են դուրս գալիս? Ահա։ Իսկ աղը ինչ եղավ, աղի հետ ինչ տեղի ունեցավ։ Աղը լուծվեց դին հետ։ Իսկ հիմա մենք աղը չենք տեսնում, որովհետև սպիտակ բալեր են դինում։ Ինչ է եղել, սուզվել է ջրի մեջ։ Լուծվել է ջրի մեջ։ Լուծվել է ջրի մեջ եւ դա